Շանթի եթերը շարունակում է հեռանկարը։ Նոր ուսումնական տարին կրթական համակարգում մի շարք փոփոխություններով է մեկնարկում։ Պարտադիր նախակրթարանից եւ նոր առարկաներից մինչեւ նախագծային ուսուցման նոր պահանջներ ու 12-րդ դասարանի երկրորդ կիսամյակի ավելի ճկուն կազմակերպում։ Փոփոխությունների մի մասը նպատակ ունի կրթությունն ավելի գործնական եւ աշակերտակենտրոն դարձնել։ Մյուսները լուծել տարիներ շարունակ բարձրաձայնվող խնդիրները։ Բայց որքանով են այս փոփոխությունները փոխելու երեխայի իրական կրթական փորձը եւ արդյոք դրանք կլուծեն այն խնդիրները, որոնց մասին խոսում են ծնողները, ուսուցիչներն ու աշակերտները։ Այս եւ կրթական համակարգի այլ կարևոր հարցերի շուրջ զրուցելու ենք կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Նախ ձեր մասնագիտական գնահատմամբ նախատեսվող փոփոխություններն ինչ խնդիրներ են փորձում լուծել եւ ամենակարևորը որքանով են դրանք փոխելու աշակերտի իրական կրթական փորձը դպրոցում։ Այս տարի հիմնական փոփոխությունները, որ իրականացվելու են, մեծ մասամբ կոսմետիկ փոփոխություններ են։ Թերևս ամենասպասված իրադարձությունը այս ուսումնական տարվա կլինի սեպտեմբերի 8-ին, երբ կհայտարարվի PISA միջազգային ստուգատեսի արդյունքները։ Հայաստանը երկար ժամանակ ծրագրել էր մասնակցել այս ստուգատեսին, որը թերևս դպրոցականների շրջանում անցկացվող աշխարհի ամենահեղինակավոր ստուգատեսն է։ Այն անցկացվում է 15 տարեկան դպրոցականների շրջանում եւ անցկացվում է մաթեմատիկայից, բնագիտությունից եւ ընթերցանությունից։ Եվ 2025 թվականին Հայաստանը ի վերջո մասնակցեց առաջին անգամ եւ սեպտեմբերի 8-ին մենք արդեն կիմանանք Հայաստանի առաջին արդյունքները։ Եվ դա իհարկե որոշակի Իսկ դա օլիմպիադայի պես ինչ-որ մրցույթ է իրենից ներկայացնում։ Չէ, օլիմպիադա չի, ուղղակի գիտելիքների ստուգում է, որը տարբեր երկրների աշակերտների մասնակցությամբ միջազգային ստուգատես է եւ առաջին անգամ մենք հնարավորություն կունենանք տեսնել 15 տարեկանների արդյունքները, որտեղ Հայաստանը վերջին տարիներին մեկ այլ ստուգատեսի է մասնակցում, TIMSS-ին, որը նույնպես շատ հայտնի է, բայց այդտեղ վերջին տարիներին Հայաստանում մասնակցում են միայն 4-րդ դասարանցիները։ Քանի որ կարծես թե սեպտեմբերի 1-ից ավելի կարևորեցիք միանգամից սեպտեմբերի 8-ը, ինչ է դա տալու, ինչ է փոխելու։ Դա ցույց է տալու, թե Հայաստանը, այսպես միջազգայինորեն ընդունված գնահատման այդ ստուգատեսում աշխարհում որտեղում է։ Իհարկե դա այսպես ասած ինչ որ այդպես վերդիկտ չի, որով մենք պետք է չափազանցնենք մեր կրթական համակարգը, մանավանդ առաջին անգամն է եւ բնականաբար կարող է նաեւ Հայաստանը շատ բարձր արդյունքներ չունենալ, բայց դա ինչ որ այսպես կողմնորոշիչ մի բան է, կողմնացույցի պես, որը մեզ այսպես ցույց կտա, թե որոնք են մեր ուժեղ կողմերը, թույլ կողմերը, կարծում եմ դա կարևոր ստուգատես է։ Այս օրերին նաև մեկնարկել են ամենամյա օգոստոսյան խորհրդակցությունները, երբ պատկան մարմնի ներկայացուցիչները ըստ էության հանդիպում են ուսուցիչների եւ դպրոցի անձնակազմի հետ ներկայացնելու այն նոր փոփոխությունները, որոնք որ սպասվում են այս նոր ուսումնական տարվա ընթացքում եւ այսպես առանձին փորձենք անդրադառնալ նախակրթարանը պարտադիր դարձնելու գաղափարը կա, այսինքն պարտադիր է ըստ էության դառնալու։ Ձեր մասնագիտական գնահատմամբ ինչ խնդիր ենք իրականում փորձելու լուծել այդ պարտադիր դարձնելով դա։ Տեսեք, ընդհանրապես նախադպրոցական կրթությունը կամ վաղ մանկության կրթությունը շատ կարևոր է եւ որքան մենք շուտ ենք սկսում պարտադիր կրթական գործընթացը, այնքան երկիրը կարող է ավելի լավ արդյունքներ ունենալ։ Մենք տարիներ շարունակ լրջագույն խնդիրներ ենք ունեցել նախադպրոցական կրթության հետ կապված, չենք ունեցել մանկապարտեզներ, ընդգրկվածությունը եղել է 20-25%, որը խայտառակ ցուցանիշ էր, հիմա ունենք որոշակի բարձրացում, բայց ամեն դեպքում հիմա էլ կան խնդիրներ, որ տեղ չկա, շենք չկա, եւ իհարկե սա նույնպես խնդիր է։ Դեպքում դա չի խանգարի պարտադիր լինելուն։ Այո, բայց կարծում եմ, որ որտեղ որ արդեն այդ հնարավորությունը կա, արժի անցնել պարտադիրի, դա միակ խնդիրը այն է, որ պարզապես պարտադիր դարձնելը հարցի լուծում չէ,
շատ կարևոր է, որ այն ծրագիրը, որը առաջարկվում է երեխաների համար, լինի արդյունավետ ծրագիր։ Մենք օրինակ մինչև հիմա այդ 6 տարեկաններին առաջին դասան տանելու խնդիրը արմատապես չենք լուծել։ Դեռ կան դժգոհություններ, որ ծրագիրը չի համապատասխանում երեխաների տարիքային առանձնահատկություններին։ Այդտեղ իհարկե շատ կարևոր քայլ է դա պարտադիր դարձնելը, աշխարհի շատ երկրներ են գնում այդ քայլին, եւ եթե մենք էլ ենք գնում, դա շատ լավ է, բայց կարևոր է, որ դրա տակ լինի որակյալ բովանդակություն, որտեղ դա է լինելու որոշիչը եւ լուծվի նաեւ որակյալ դասավանդման խնդիրը, որտեղ շատ կարեւոր է, որ մենք ունենանք նախադպրոցական կրթության մասնագետներ։ Տեսեք, այս տարի ես նայում եմ ընդունելության ցուցանիշները եւ նախադպրոցական կրթության գծով դիմորդների թիվը չափազանց քիչ էր։ Դա մտահոգիչ է, այսինքն մարդիկ չեն ուզում դառնալ մանկապարտեզի աշխատող եւ դա շատ մտահոգիչ է, որտեվ եթե ինձ մնար, ես ամենաբարձրը կվճարեի մանկապարտեզի աշխատողներին, որտեվ իրենք կարող են շատ մեծ ազդեցություն ունենալ երեխայի ապագայի վրա։ Իսկ առասարակ մանկավարժ դառնալու ցանկության աճ նկատում եք, եթե խոսեցինք վիճակագրությունից։ Գիտեք ոնց, նայեք, որտեղ խոսվում է աշխատավարձերի բարձրացման մասին, բացի ատեստավորում եւ աշխատավարձերից նաև փորձեց մանկավարժական համալսարանում բարձր կրթաթոշակ սահմանել 70-ից 77 հազարի սահմաններում։ Մագիստրատուրայում բավական աճ կա, բայց այդտեղ էլ մտահոգություն կա, արդյոք մարդիկ գալիս են ուսուցիչ դառնալու համար, թե այդ կրթաթոշակը ստանալու համար, այս էլ պետքա մենք հաշվի առնենք, ստացվի այնպես, որ գան կրթաթոշակը ստանան, հետո գնան IT ոլորտում աշխատեն։ Ես այս տարվա ցուցանիշները, որ նայում էի բակալավրիատի մասով, էլի մտահոգիչ էր։ Դիմորդներ կան, առաջընթաց որոշակի կա, բայց այս տարի խնդիրը էր այն, որ այդ դիմորդների մեծ մասը անբավարար է ստացել։ Եվ այդ մասնագիտությունները հիմնականում մնացել էին թափուր տեղերի մրցույթի փուլի հույսին։ Ինչու, որովհետև ակնհայտ է, որ երեխաները, որոնք դիմորդներ են, իրենք հենց դպրոցից են, չէ, դուրս գալիս։ Եվ իրենք տեսնում են, ինչքան դժվար է ուսուցչի աշխատանքը։ Եվ երբ որ իրենք որոշում են կայացնում, թե ուր գնան, իրենք նայում են ոչ միայն աշխատավարձին, իհարկե դա էլ է կարևոր, բայց նաև նայում են այդ աշխատանքը որքանով է բարդ։ Իրենք տեսնում են, թե ինչքան բարդ աշխատանք են անում ուսուցիչները, ինչքան երեխաների մոտիվացիան նվազել է, ինչքան կարգապահական խնդիրներ կան եւ չեն ուզում, որ իրենք էլ ուսուցիչ դառնան։ Այսինքն մենք հիմա մի փուլում ենք, որ արդեն հնարավոր է մենք միայն փողով էլ հարցը չլուծենք։ Իսկ գրավիչ դարձնելու այլ մեխանիզմներ են այստեղ պետք։ Բացի այն, որ գումար է ուզում վաստակել, չէ, ինքը նաեւ ուզում է այնպիսի աշխատանք, որը շատ դժվար չլինի, մանավանդ հոգեբանական առումով, հուզական առումով։ Այստեղ հետաքրքիր է, դուք նկատում եք նաև տարիների ընթացքում աշակերտների վարքագծի փոփոխություն։ Միանշանակ։ Որովհետև ժամանակին, օրինակ, մենք բավականին երբ ուսուցիչը մտնում էր դասարան, սթափվում էինք, անգամ այն ժամանակ ձեռնափայտ կար, իհարկե հիմա երբ որ ասում են ձեռնափայտ, լրիվ այլ օրենքներ են գալիս եւ այլն, բայց այն ժամանակ կարծես թե այդ սթափությունը կար։ Հիմա ով երբ ուզում հեռախոսը ասում են հանում է դասարանում եւ այլն, այսինքն մի շատ նման խնդիրներ։ Ճիշտ է, երեխաները դարձել են դժվար կառավարելի, հետո մեր կրթական քաղաքականությունը մի քիչ թուլացրեց դպրոցների դերը։ Այսօր ուսուցիչները, փոխտնօրենները, տնօրենները շատ զգուշավոր են աշակերտների հետ հարաբերություններում, շատ բաներ, որ կարող են ասել ու անել, չեն ասում ու անում, մտածելով, որ եթե ասեմ, կարող է ծնողը բողոքի, խնդիր լինի եւ այլն, եւ այդպես մի տեսակ ոնց որ լուր նահանջ կա ուսուցիչների եւ տնօրենների մոտ, եւ դրանից օգտվելով աշակերտների վարքագիծը դառնում է ավելի դժվար կառավարելի։ Դա նաեւ բնականաբար գալիս է այսօրվա այդ սոցիալական ցանցերից, բան որ աշակերտներին դարձնում են ավելի, այսպես ասած, աֆեկտիվ, ավելի էմոցիոնալ եւ հիմա այո, ամբողջ աշխարհում այդ խնդիրը կա, վերջերս մի շատ հեղինակավոր միջազգային զեկույց հրապարակվեց, որտեղ ցույց էր տրվում, որ վերջին 5 տարվա կտրվածքով ուսուցիչները
դասաժամի ընթացքում 3-4%-ով ավելի շատ ժամանակ են անցկացնում կարգապահական հարցերի վրա, քան 5 տարի առաջ էր։ Ու ինչ մոտեցում է պետք է այստեղ ցուցաբերել, որ գոնե թե մեղմացվի նաև այդ լուռ նահանջը։ Գիտեք, ամենակարևոր մոտեցումը այն է, որ մենք չպետք է մտածենք, որ կարգապահությունը դա հակադեմոկրատական ինչ-որ բան է։ Մենք չպետք է մտածենք, որ սահմանափակումները դրանք ազատությանը դեմ են։ Չէ՞։ Փիլիսոփայությունից հայտնի է, որ իրապես ազատ մարդը շատ լավ գիտի իր ազատության սահմանները։ Իրապես ազատ մարդը գիտի իր պարտականություններն ու պատասխանատվությունը։ Հիմա մեզ մոտ կա այդ ընկալումը, որ շատ հաճախ մարդկանց թվում է ազատությունը այն է, որ դու երբ ուզես գնաս, երբ ուզես գաս, ինչ ուզես անես։ Դա ազատություն չի։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք պետք է մի փոքր կարգապահություն հաստատենք։ Այդ կարգապահությունը չպետք է լինի կամայական, մեկ անձի կողմից թելադրվող, այլ ավելի նորմատիվային։ Պարոն Խաչատրյան, գալով մեկ այլ այսպես սպասվող փոփոխության, այս տարի յուրաքանչյուր աշակերտ պետք է առնվազն մեկ նախագծային աշխատանք իրականացնի։ Այս նախագծային աշխատանքների հետ կապված ես բազմաթիվ ծանոթ ու անծանոթ ծնողներից եմ լսել մտահոգություններ։ Ասում են, հանձնարարվում է երեխայիս, բայց անում եմ ես։ Արդյունքում այն ինչ որ անում եմ ես, գնում է երեխան է դպրոցում ներկայացնում։ Գուցե ասենք լավ բան ես անում, գլուխել գովում ես, հա, այս ժողովրդական լեզվով ասած, բայց չի կարողանում այդ երեխան իրականացնել։ Հիմա այդ նախագծային աշխատանքի պարտադիր դարձնելը որքանով է լուծելու այս խնդիրը ու ինչ անել, որ ի վերջո ծնողը կամ որևէ այլ բարեկամ չանի այդ նախագծային աշխատանքը։ Այո, իդեալի մեջ նախագծային աշխատանքը շատ լավ բան է, որտեղ օգնում է երեխային կրթությունը ավելի կիրառական դարձնել, հետազոտական նախնական հմտությունները ձեռք բերում, ներկայացման հմտություններ եւ այլն, բայց մեր խնդիրը այն է, որ Հայաստանում ինչ ռեֆորմել ուզում ենք անենք, վերջում գալիս հասնում ենք նույն կետին։ Այսինքն օրինակի համար ես դա նաև կանխատեսել եմ 3 տարի առաջ, երբ որ նախագծային ուսուցումը ներմուծվում էր դպրոց, ես մտահոգված էի, որ կարող է արժանանալ բուհերի կուրսային աշխատանքների, ավարտական աշխատանքների, հետազոտական աշխատանքների ճակատագրի։ Այսինքն որն էր դա, որ մարդիկ ուղղակի գնում են դա։ Եվ հիմա ես իմ Facebook-յան էջում տեսնում եմ հայտարարություններ, որ վաճառվում են դպրոցական նախագծային աշխատանքներ։ Այսինքն արդեն վաճառվում են։ Եվ բավական մատչել է, այսինքն 5000 դրամով մի քանի աշխատանք են վաճառում։ Հիմա դե պարզ է, նախագծային աշխատանք անելը բարդ է։ Ինչպես նշեցիք, այո, երբեմն այնքան բարդ է, որ երեխան կարող է դիմել նաև ծնողների, մեծահասակների աջակցությանը, որտեղ այնպիսի հմտություններ են պահանջվում, որ երեխան գուցե դեռ հասուն չի դրանց համար։ Օրինակ, չգիտեմ, տվյալների վերլուծություն եւ այլն եւ այլն։ Եվ այո, մենք ունենք նաեւ այդպիսի դեպքեր, երբ որ ծնողներին, որոնք նույն գիտական համակարգում են աշխատում, հա, ծնողը կարող է նույնիսկ իր դիսերտացիայի ինչ-որ մի հատված տա երեխային, որ բերեն որպես նախագիծ ներկայացնեն 7-րդ կամ 8-րդ դասարանի 7-րդ կամ 8-րդ դասարանում։ Այստեղ ամբողջ խնդիրը այն է, որ մեր կրթական համակարգում այդ չկա process-ից այդ հաճույք ստանալու այդ զգացողությունը։ Այսինքն նախագիծ անելը լավ է, երբ որ դու process-ն ես հավանում, այսինքն երբ որ տվյալներ ես հավաքում, վերլուծում ես, ինչ որ հետաքրքիր բացահայտումներ եւ այլն։ Եթե այդ process-ային բացահայտումները քեզ հետաքրքիր չեն, միայն վերջնարդյունքն է հետաքրքիր։ Այդ դեպքում դու փողը տալիս ես, վերջնարդյունքը վերցնում ես։ Հիմա ինձ ամենաշատ մեր կրթական համակարգում դա է մտակում, որ մենք շեշտը դրել ենք վերջնարդյունքի վրա, իսկ վերջնարդյունքը կեղծելը շատ հեշտ է։ Ես կարող եմ արհեստական բանականությունից, մեծերից, փողով առնել, բերել ձեր ուզած վերջնարդյունքը ձեր դիմացը դնել։ Այո, ինչ է կանելու։ Դրա համար ես ասում եմ, որ հիմա մենք պետք է ավելի շատ կարևորենք այդ պրոցեսուալ հաճույքը, որ երեխան սովորելուց պետք է ստանա։ Այսինքն այն որ ինքը մի քանի հարցում արեց, համադրեց ու ինչ որ հետաքրքիր բան բացվեց։ Այդ դա է։ Հիմա եթե դրանից դա չի կարևորվում, ինձնից ուզում եք ինչ որ մի արդյունք, վերջնարդյունք։ Խնդրեմ,
ձեր վերջնարդյունքը, չէ՞։ Իդեպ սա նոր բան չի։ Դուք հիշում եք երևի օրինակ մենք դպրոցում ունեինք այդպիսի առարկա, չէ, աշխատանքային ուսուցում, հետո կոչվեց, հիմա կոչվում է տեխնոլոգիա։ Նրանք տասնամյակներ շարունակ այդ առարկայից շուրջ տնայիններ էին տալիս, չէ, որը անում էին մեծ մասամբ ծնողները։ Չէ, տուն էին սարքում բան, որտեղ ահագին նյութեր են պետք, դիզայներական հմտություններ, հիմա դա ավելի մասսայական է դարձել։ Ամեն ինչ արվում է արհեստական բանականության, մեծերի աջակցությամբ, փողով գնվում է։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք արդեն պետք է անցում կատարենք վերջնարդյունքից դեպի process-ը, որտեղ process-ը կեղծելը շատ ավելի դժվար է, քան վերջնարդյունքը կեղծելը։ Պարոն Խաչատրյան, դպրոցներում անընդհատ ինչ-որ նոր առարկաներ են ավելանում։ Մենք լսում ենք, որ այս տարի սա է ավելանում, մյուս տարի սա ավելացավ։ Այս տարի էլ խոսվում է առողջ ապրելակերպի եւ անվտանգ կենսագործունեություն առարկաների ավելացման մասին։ Ինչի հաշվին են դրանք ավելանում եւ թողնում են որևէ ազդեցություն։ Ու առհասարակ որտեղ է այն սահմանը, որից հետո ակտիվ ուսուցումը չպետք է վերածվի երեխայի գերծանրաբեռնվածությանը։ Ես դες զարմանալի մի բան ասեմ, վերջին 100 տարում դպրոցներում ընդամենը մի առարկա է ավելացել, դա ինֆորմատիկա առարկան է։ Մնացած բոլոր առարկաները, այսպես ասած, ինչ որ կոմբինացիաներ են։ Հա, նույն հիմա այդ առողջ ապրելակերպը կամ անվտանգ կենսագործունեությունը, դա հիմա ռազմագիտություն առարկան, նախարարությունը մի փոքր, այսպես ասած, բովանդակային փոփոխությունների է ենթարկել եւ այնտեղ նաեւ ներմուծել է այդ անվտանգ կենսագործունեության բաղադրիչներ, այսինքն դրանք, այսպես ասած, ինչ որ նոր տեսակի համադրություններ են։ Ես դրանք չեմ կոչի նոր առարկաներ, որտեվ մի նոր առարկա է վերջին 100 տարում եղել, այդ ինֆորմատիկան է։ Մնացածը ինչ որ առարկաների համադրություն է։ Հիմա սա էլ ասենք իստեմ կենսաբանության, բայց առաջին առանձին դասաժամով 45 րոպե եւ այլն նման մոտեցմամբ չեն։ Նախկինում մենք ունեցել ենք պարտադիր խմբակ, առողջ ապրելակերպը, եղել է, այսինքն ինքը նոր բան չի, պարտադիր խմբակ է առողջ ապրելակերպը, որը կարևոր է, բայց հաճախ այն դասավանդվում է, այսպես ասանք, 8-րդ ժամին, երբ որ շատ աշակերտներ խմբակների են գնում եւ այլևս դպրոցում չեն էլ մնում կամ հոգնած են լինում արդյունքները կամ երկի ուսուցչի կողմից է այն դասավանդվում, որովհետեւ տվյալ դպրոցում մասնագետ չկա։ չկա։ Դասավանդում այդ առարկան Կամ այդ պահին ազատ է մաթեմատիկայի ուսուցիչը ինքն է վերցնում այդ դասաժամը։ Կամ վերապատրաստում են, այդ ուսուցիչներին վերապատրաստում են, այսինքն չի կարող պատահական չվերապատրաստված մարդը այդ գործը անել, կա որոշակի process պետականորեն իրականացվող, բայց ամեն դեպքում վերապատրաստումն էլ բավարար չէ, որ մենք ասենք, որ այդ մարդը կարող է լիարժեք դասավանդել։ Այնպես որ դրանք ինչ որ այդպես համադրություններ են տարբեր առարկաների բաղադրիչների։ Ամփոփելով մեր զրույցը, պարոն Խաչատրյան, ձեր կարծիքով այսօր Հայաստանի կրթական համակարգին ավելի շատ նոր մեթոդներ են անհրաժեշտ, թե նախ պետք է լուծեր հիմնարար խնդիրներ, օրինակ ուսուցչի պատրաստվածություն, դասագրքերի բովանդակություն, դպրոցների պայմաններ, որը որ հիմա կարծես թե 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակներում իրականացվում է եւ դասարանների ծանրաբեռնվածության խնդիրների լուծում։ Ես տարօրինակ բան կասեմ, մեր կրթության համակարգի հիմնական խնդիրները կեղծիքի եւ ինքնախապեյության բարձր տոկոսը։ Քանի դեռ կեղծիքը եւ ինքնախապեյությունը գերակշիռ դեր ունեն մեր կրթական համակարգին, ինչ ռեֆորմ ուզում ես արա։ Այդ կեղծիքն ու ինքնախապեյությունը քո բոլոր ռեֆորմները լցնելու են ջուրը։ Ինչ է դա նշանակում, ինչ նկատի ունեք։ Ի նկատի ունեմ այն, որ մենք մեր կրթական համակարգում մենք շատ բաներ կեղծում ենք։ Նույն ասենք վերցնենք օրինակի համար այս տարի փորձարկվեց SN, չէ՞, դպրոցներում։ Առաջին անգամ 9-րդ դասարանի աշակերտները գրեցին էսե։ Նա օրինակ բնական կլիներ, որ հայտարարվեր, որ աշակերտների մի զգալի մաս, օրինակ 20-30%-ը ձախողվել է։ Բայց ոչ մի ձայն չեղավ։ Ինչու՞։ Իրոք Հայաստանի աշակերտների 90%-ից ավելը կարողանում է էսե գրել։ Այսինքն առերեսվել խնդիրներին։ Այո, այսինքն ես ենթադրում եմ, որ ովքեր չեն կարողանում գրել, իրանց օգնեցին, ինչ որ բան արեցին, անցավ գնաց։ Հիմա մենք այս խնդրեմը ունենք։
ամենալավ գաղափարը, եթե գալիս հանդիպում է կեղծիքի ու ինքնախապեյության մշակույթին, արատավորվում այդ գաղափարը։ Դրա համար մենք նաև պետքա լավ ֆիլտրեր դնենք մեր համակարգում, որ լավ գաղափարները աշխատեն։ Թե չէ, եթե դա չունեցար, ամենալավ գաղափարը չի աշխատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հեռանկարում կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանն էր։